Հենց հետեմ ես, հաճազան դուք դուք ես ռո գեմ սալիքում, այսօր նկարում ենք Manchester United որ օրջան մաս 16։ Օրջան ես կան ժամանակ ես վիդյո չէի կցում նրա համար, որոտե վապշե անդակակիր բաներ է տալի ու վոպշում։ Ես ձեր համար հավաքել է ասենց ասած կոնտենտ, Ժորջան, դրա համար եկեք հիմա տերանք մեզ ինչը տալի, հետո ասեմ, հա։ Պալուչիս նագրադու աղբեր ջան, 116 անպետ խաղացող, որ մեզ պետ շինգեր ջան, ու 500 ալմաս։ Ժորջան, այո, այսօր մենք բացելու ենք պայքերից մեկը, տենանք մեզ ինչ կգնի, իսկ մինչև այդ դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի վրա և գրեք կոմենտներում, թե ապագա FK24-ի մասին ինչ եք մտածում վաբշե, այդ խաղի մասին նկարեմ, թե չնկարեմ, իսկ մենք գնացինք։ Ոնց հիշում եք ժողովուրդ ջան, 123 օբշը ես արդեն տակտիկան փոխել եմ, ես մեր պաշտպանին պարզվեց, որ լավ դաժե պաշտպան է, նենց որ ինքը խաղալ է պաշտպանի դիրքում ձախ, որտև միակ բարձրեց ինքը խաղացողը ինքներ ու նորմալ խաղացողը ասեմ ավելին, ովշմ, ժողովուրդ ջան, երևի բերեք մենք այսօր դաժե շատ հետաքրքիր բաններ լինելու, այո, այսօր մենք վացելու ենք 119 օբշը խաղացող, այստեղ ժողովուրդ ջան, ուրեմն այստեղ մենք հեսա ես կարող բացեմ այստեղ մեզ համար նախատեսված 50 պականոցա, ես մեր թու ինչ ասած պակերը, հա, ասենց ասած 50 մանետնոց 450 ունենք, 500-ը որ ասենք 112 պլուսա ու տենենք մենք կարող ենք այստեղ մեզ ինչ ասենք թե չէ, բայց մինչև այդ ժողովուրդ ջան, եկեք գնանք տենանք այստեղ ինչա մեզ տալի, պետր չէ ժողովուրդ ջան, վեկալում ենք մենք իրան, մեզ անպետ խաղացողը, բայց դե պրոստ հետաքրքրության համար էլի թողել նի պրոստ Չեխիա, դարպասապա, Չելսիա է, հա, պետր չեխ ժողովուրդ ջան, ինքը մեզ վաբշե պետ չի, ճիշտ ռեյտինգը որոշում է, բայց դե ինքը մեզ պետ չի ժողովուրդ ջան, միշտ ճիշտ է, մեզ ստեղ վաբշե ոչ մի խաղացող պետ չի, ասենք ստեղ մեզ ոչ մի խաղացող պետ չի, սակայն ոչ մի խաղացող պետ չի, բայց ժողովուրդ ջան, հետաքրքրության համար մենք կբացենք էսի վերջում իհարկե, ի՞նչ կա ժողովուրդ ջան, մտնում ենք ստեղ մաչի սեզոնը, ժողովուրդ ջան, ես էսի ձեզ խոստանում, որ անպայման կանցնեմ, իսկ հիմա եկեք տենանք ստեղ մտել է, հա, ստեղ մտել է ժողովուրդ ջան, Սյո ժողովուրդ ջան, դե եկեք ես այս միսիաները արագի մեջ անենք իրար հետ ու գնանք մի երկու հատ էլ օնլայն խաղանք ու արդեն անցնենք մեր պակերին։ Այս էլ վերջինը խփում ենք, վերջ ժողովուրդ ջան, ահա այս միսիաները արեցինք, հիմա անցնում ենք խաղերին իհարկե, եկեք ես ես խաղերը տես չնկարեմ ժողովուրդ ջան, որովհետև ինձ թվում է անհետաքրքիրը, Ատլետիկո Մադրիդն է, մեկ էլ PSG-ն է ժողովուրդ ջան, ինձ որ եկեք ես չնկարեմ այս մասը, արագի մեջ խաղամ ու միանամ ձեզ։ Ահա եւ վերջ ժողովուրդ ջան, ես արեցի ես խաղերը, խաղացի եմ, միսիաները արեցի, հիմա այս ամեն ինչ անելուց հետո եթե գնաթերավ նայգրակ խաղանք ու կանցնենք արդեն մեր պակերին։ Դե ինչ ժողովուրդ ջան, եթե մտնենք ստեղ ժողովուրդ ջան, ռավ նայգրը շուտ վանեշ ենք խաղացել, եկեք մի երկու խաղ խաղանք, հա, դա մի խաղ խաղանք ժողովուրդ ջան ձեր համար ու գնանք մեր պակերը բացելու։ Manchester City vs Milan, Manchester City vs Manchester United vs Milan, հետաքրքիր խաղ լինելու, ինքը մեզնից ուժեղ է ժողովուրդ ջան, բայց դա էլի ոչ մի բան չի որոշում, դա մենք գիտենք, եկեք տենանք, ուրեմն տենանք գոնե մի հատ Milan-ից խաղացող, էսի դենք, նաև սաղ Manchester United, Կաֆուն, Հերնանդեզը, Լեան ժողովուրդ ջան, ընենց որ գնացինք,
Clooney, Theron, Sancho, Maladech, Rashford, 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 De Gea, Morty, Varane, Rashford-ը խփում է ժողովուրդ, լավ է ինքը մեզ կարան մեր լվրես դարդ է կավարը, խփում է Rashford-ը De Gea-ին, դավաճանում է մեզ, Sancho, Grish, խլում են ձերքի ժողովուրդը, Rooney զրզի, գոլ, 1-1, Rooney, գնաց, դաղեց է, ոպա, պերեխվատ ու մի անգամ ուզ, զախ ոտով, զիվյատկը մխում, կեն, ըհը, Վիդիչ, ապրես, դեքեմ, միատ էլ, ապրես, Արաուխոնա վեկալում Բեքեմ գնաց, կորցնում են գնդակը ժողովուրդը, ոչինչ, Կրիստիանո, անկյունային ժողովուրդը, Բեքեմը խփեց, բայց դե չեղավ, հիմա Բեքեմը կախում է, Վարան, չեղավ, Մարկոս Ռաշվորդը չասավ, դուրս խաղի ժողովուրդը, արջի խաղը սպրծավ, այդ տենանք հետո ինչա լինի, իրանք են սկսում, Լեաներ Չմբապեն սկսում, մոլուկ, Միարկե, Վիդիչ, Դե Բրուենն է, նաստրած, չէ, հոպ, հոպ, արա, սյո, Սանչո, գնացին, գնաց, կոնտրատակա, Ռոնալդո չէ, չի ստացում ժողովուրդ նորմեր, ժողովուրջը, Rashford, լավ, Դե Բրուենն է խփում է ժողովուրդը, Միլանի կազմում, այո, այո, Դե Բրուենն, օքեյ, ստա սխալը, Rashford-ի սխալը, որ չկարացավ գնդակը իրա մոտ պահի, Կրիստիանո Ռոնալդո, ով որ տեսել է գիտի ինչի մասին եմ ես խոսում հիմա, Կրիստիանո Ռոնալդո, լավ, արա, Բեքեմ, Ռոնալդո, Բեքեմ, Սանչո, անկյունային ժողովուրդը, շատ լավ խաղում է ստղեն, դե իր ռեյտինգը լողոտերն ենք, կապշեք ասենք, ինքը պտի իմ ասնունյա կոնտն է կրի օրենքով, բայց դե հիմա ստենց ենք խաղում, ինքը հելևոր չէ, սպասեք ասնունյա կոնտը վիդյո, որովհետև ընդել ես ուրեմն սուրպրիզ ունեմ, Մագուայր դե Վազի, դե չէ ժողովուրդը, ստե արդեն Մագուայրն էր, չէր կարավ հասներ, ոչինչ, լավ, կրվանք ժողովուրդը, սականը շատ ուժեղ էին, թե արձակումը, թե ամեն ինչը, շատ ուժեղ էին, դե արկ եթե ինքը Միլանի բանին հետևեր, ինքը չէր կարի, դժվար կարեր, Մաքսիմ Միչա, բայց դե ժողովուրդը, դե հիմա մարդը, ոնց թիմը կարացել կներ, հավաքել է ժողովուրդը, ովշում, ես չեմ խորանում, մենք Մանչեսթեր Յունայթեդ ենք հավաքել, ուրեմն թող մենք էլ այդպես խաղանք, դե լավ ժողովուրդ ջան, եթե ոնց որ ասում ենք չի բերում քո բախտը արենայում, բերում է քո բախտը պակերի մեջ, ընդենց որ եկեք տենանք մեզ ինչ է անգնում ստեղ, ըհը, առաջինը բացում ենք ժողովուրդ ջան, ալմազներով հավաքած մեր պակը, առաջինը հետ ենք բացում երկը, ստենք սեղմում, ուստ է, լավայ, ոչ մի բան ծավոք նոս լավ բան չտվեց ժողովուրջան, լավ, հլը որ այսի հեջ,
Ահա ժողովուրդ ջան, այստեղ սենց ենք վեկալում։ Всё. Հիմա մտնում ենք երկրորդ աձելը, մտնում ենք ստեղ, այ այստեղ։ Ստեղ բացում ենք այս մեր պակերը, ժողովուրդ ջան։ Երկու հատով բացենք, տեսնենք մեզ ինչ է տալիս։ Հելա որ 2800 խաղացող։ Տենանք հետո ինչ կտա։ 20200 էլի խաղացող։ Մենք 2 հատ էլ բացենք։ 110 2 հատ սպա, լավա։ Մանրից ավելանում է։ Էլեր 110-111 արդեն այս անգամ, ու վերջինը ժողովուրդ ջան գարանտիա մինիմում 112, եկ տենակ մեզ ինչ է տալիս դեպի։ Գնաց։ Ահա։ Ո՞վ ես դու։ 114 ժողովուրդ։ Դզեց։ 114, կստացի։ Ու ինքը անցնում է մյուս սեզոն։ Շատ լավ, ճիշտ է, ինքը Manchester United-ից չի, բայց ճոտ, ինքը ասում է մյուս սեզոն, ինքը ժամանակավոր կխաղա։ Եկեք հիմա մի հատ ստե բացենք, լավ, ձևի համար տենանք ստեղ ինչ է տալի մեզ։ 180 անգլիացի, նորմալ է, օքեյ։ Ու վերջինը ժողովուրդ ջան, ամենակարևորը ճիշտ է մեր համար, ընդե վաբշը կապ չունի, այստեղ մեզ ինչ կնոտը մեր Manchester United-ից չկա խաղացող, պրոստը հետաքրքրության համար, ես կուզենա օրինակ ստեղ ընկներ ինձ իհարկե Լիոնել Մեսի։ Նես փորեք ժողովուրդ ջան, տենանք ոնց է լինում, ոնց են կարում դզենք, փչենք, Մեսին ընկնի, դուք մինչև բացելը դրեք լայքերը, բաժանթագրվեք ալիքին, գրեք կոմենտում, թե ով կընկնի միջև բացելը, ժողովուրդ ջան, 3 վայրկյան ժամանակ միջև ես խոսամ, դուք գրեք, ու սենց տենանք ով կընկնի, ինձ է մեկը ով կընկնի, ժողովուրդ ջան, բայց դե եկ Լիոնել Մեսին վեկալենք, շատեկի, բախտներս բերի ու Լիոնել Մեսին մենք վեկալենք, լայքը դրեցիր, բաժանթագրվեցիր, կոմենտում գրեցիր, ով կընկնի, ապրես, գնացինք, ժողովուրդ ջան, սեղմը, գնաց Գերմանիա, Մուսիալա ժողովուրդ ջան, նույն ցավ, նույնպես հա, ինձ էլի մեկը, բայց դե ժողովուրդ ջան, Մեսին, մեր Մեսի, լավ դե ժողովուրդ ջան, եկեք ուրեմն էսի, ուրեմն ստեղ գցենք, հա, ոնց է, չէ, ստեղ չէ, ուրեմն դուք ներեք, ահա, 50 ենք մտնում, այս չէ, ես մեր աղբորն ընկցում, ես մեկը պետքա, ստեղ արդեն 140 ունենք հավաքած ժողովուրդ ջան, ահա, ստեղ ուրեմն տենանք, Պետր Չեխ արի, տեսի սենց, մի հատ էլ ես մեր 111-ին, ժողովուրդ ջան, այսը շատ օգտակար ամենա, սենց ասաց, դուք արդեն կարում եք մանրից հավաքել, որպեսի բացեք էսի չէ ժողովուրդ ջան, այ էս ամեն ինչը, էս ստե 110-115 տալիս է, անենց որ ուշադիր եղեք, կբացեք ոնց էլ չլնի, դուք էս ամեն ինչից կօգտվեք, դեն ժողովուրդ ջան, այսքան էսօր հավաքել, ձեր հետ ես Խաչը Զնդկն եք այսօր Games ալիքում, ինչ ասեմ ժողովուրդ ջան, նոր նախ շնորհավոր բոլոր սեպտեմբերի 1-ը ժողովուրդ ջան, իսկ հետո ժողովուրդ ջան, ես էլ ասեմ, որ ես էլ արդեն գնամ իմ գործերով, շատ հետաքրքիր վիդեո ստացվեց, շարիցինք այնպես խաղացող, որ անցնում է մյուս սեզոն, ովշմ ժողովուրդ ջան, ձեր հետ է, ես Խաչազում, դուք մի կերզո Games ալիքում, մի մոր ասեք բաժանթագրվել ալիքին, լայքերը դնել, տարածել իմ վիդյոները, հա, տիպը կոմենտ գրել, ինչ եք մտածում ովշմ ապագայի մասին ես խաղի վրով, ովշմ,
Ես ասում եմ, ես ուզում եմ 130 պլյուս ոբոշը սարքեմ, 123 քառը որ, բայց ես թվում եմ մենք կհասցնենք, մեզ մնացել է մոտավոր 25 օր, այնպես որ դեժ ջող ջան, լավ, շատ երկար չկապեմ, ձեր հետ ես խաչեր զրոն, բոլորին հաջողություն։